Արտաշիսյան 37 հասեի բնակիչներն են։ Շենքի հարևանությամբ շինանյութի խանութն է, որի սեփականատերերն ըստ բնակիչների թույլ չեն տալիս, որպեսզի իրենք թթվածին շնչեն։ Տարածքում կանաչապատում է իրականացվում, սակայն շինանյութի խանութին կից շինությունը խանգարում է, որ կանաչապատումն իրականացվի ամբողջությամբ։ Մենք տեսադաշտը փակ է, ես տարեց մայր ունեմ, ում համար որ վերնաստիճանի, ինչ ասեմ, տհաճ է, ինքը չի կարող դուրս գալ, այնտեղ նստել, մի քիչ ընդ որում ինքը հաշման թամ է, ձեռնափայտով է քալում, դուրս չի կարող գալ։ Շենքի բնակիչները ժամը լրատվականին հայտնեցին, որ ամբողջ օրն այդ հատվածում աղմուկ է։ Շինանյութի վաճառքի կենտրոնի սեփականատերը ապօրինի զավթել է նաև մի տարածք, որն իրեն չի պատկանում։ Շինանյութի վաճառքի կենտրոնի սեփականատերը փակել է շենքի ետնամաս տանող ճանապարհի մի հատվածը, ու բնակիչները կանաչ տարածք դուրս գալու ու իրենց հանգիստ անցկացնելու համար ստիպված պետք է շրջանցեն շենքը։ Քարաբերում, ցեմենտաբերում, գաճաբերում լռում երտամ մեջ էր այդ փոշիները։ Կեղտերը, սաղորը, թփ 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 թփ, մեքենաները գալու են, նա շարժիչը չեն անջատում, որ տան մեջը ես չգիտեմ արդեն էլի։ Ավելի ծանր ու բարդ է առաջին հարկում ապրողների վիճակը։ Շենքի նկուղային հարկը վերածվել է շինանյութի պահեստի։ Առաջին հարկի բնակիչները հայտնեցին, եթե նկուղում խողովակ պայթի, վթար տեղի ունենա, ամբողջ շենքը ջրի մեջ է հայտնվելու։ Տրուբաներն են, եթե պայթեցին, ըստեղ ամեն ինչ խնդիր անեն։ Սա շենքի պատվանային իրավունք ունի գա։ Նկարահանումների ժամանակ հայտնվեցին նաև շինանյութի վաճառքի կենտրոնի աշխատակիցները։ Նրանք էլ հայտնեցին, որ իրենք ամեն ինչ օրինական են կառուցել։ Ասել են, որ բերենք փագենք մեր, որը մեր տարածքը, փագենք, իսկ բլենք ենք։ Բերնա ցավը տանեն։ Քաղաքապետարանում դեռ պիտի այդ գա պատասխանը, որ չգիտենք էլի ինչ ձևի պատասխան կգա, այս երկու օրը պիտի պատասխանը գա։ Երկու ժամ տևած բողոքից հետո սեփականատերը խոստացավ, իրեն ժամանակ է պետք, և երկու օրից կից շինությունը ու բնակիչներին խանգարող ցանկապատը կապամոնտաժվի։ Նաիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։